Եվրամիության երկրները հաստատել են Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 19-րդ փաթեթը, որը ներառում է նաև Ռուսաստանի բնական գազի ներմուծման արգելք։ Նախաձեռնությանը միացել են բոլոր անդամ երկրները, մինչև վերջին պահը Սլովակիան չէր հաստատել փաստաթուղթը, Եվրամիությունից պահանջելով էներգետիկ գների, ինչպես նաև կլիմայական քաղաքականություն, մեքենաշինական եւ ծանր արդյունաբերության պահանջներին համապատասխանեցնելու երաշխիքներ։ Ռուսական կապույտ վառելիքի ներկրումը կարգելվի երկու փուլով։ Կարճաժամկետ պայմանագրերը կդադարեցվեն 6 ամիս անց, իսկ երկարաժամկետները 2027 թվականի հունվարի 1-ից։ Նոր պատժամիջոցների փաթեթը նաև սահմանում է ճամփորդական սահմանափակումներ ռուս դիվանագետների համար եւ ընդլայնում է Մոսկվայի ստվերային նավատորմի ցուցակը, ավելացնելով եւս 117 նավ, հիմնականում նավթատարներ։ Բացի այդ, սահմանափակումների ցուցակում ներառվել են ղազախական եւ բելառուսական բանկեր։ Պատժամիջոցների ցանկում կհայտնվեն նաև չինական նավթային արդյունաբերության 4 կազմակերպություններ, սակայն նրանց անունները հրապարակվելու են ավելի ուշ։